Գիտեք ոնց այդ խաղաղության խաչմերուկի միֆը, խաղաղության խաչմերուկի միֆը, որը Նիկոլ Փաշինյանը գցել է շրջանառության մեջ, դեռ իրանք փորձում են կթել։ Դեռ փորձում են կթել դրանից ինչ որ ասենք, գիտեք, տեղեկատվական, բան, քարոշչական ինչ որ քարոշչական օգուտներ քաղել։ Իրականության մեջ ես չեմ ուզում հիմա նորից կրկնվել, բազմաթիվ անգամ բացատրել եմ։ Ուրեմն խաղաղության խաչմերուկ կարող է ստեղծել մի պետություն, որը իրենից ուժ է ներկայացնում։ Եթե դու քաղաքական, ուրեմն սուբյեկտ չես, ընդամենը օբյեկտ ես, որի վրա ով հարևաններից հասնում ինքնահաստատվում է, ի՞նչ խաղաղության խաչմերուկի մասին է խոսքը։ Ասենք, ոնց կարող է լինել խաղաղության խաչմերուկ մի տեղ, որտեղ Ադրբեջանը ինչ ուզի կարող է անել։ Դու պետք է ուժեղ լինես, ուժեղ լինես։ Ասենք, նայեք, խաղաղության խաչմերուկ կարող են, ասենք, Իրանը իրան հռչակի, որովհետև կարող է թույլ տալ, ռազմական ճանապարհով ճնշել ցանկացած իր վրա հարձակում։ Հիմա Հայաստանը, որը ով ուզի կարող է Հայաստան մտնել եւ ինչ որ կտոր փոքել տարածքային։ Ինչ խաղաղության խաչմերուկի մասին է խոսքը։ Թույլ պետությունը, անճար պետությունը, ինքը ընդամենը, այսպես ասած, ուժեղների համար, ինքնահաստատվելու վայր է։ Առավել եւս այս իշխանությունները վերացնում են Հայաստանը որպես պետություն, այն ընդամենը, այսպես ասած, ուրեմն Հայաստանը դարձնում են ուղակի տարածք։ Այդ տարածքի պարագայում, հենց որ պետությունից դու վերացում ես տարածքի, ի՞նչ խաղաղության խաչմերուկի մասին է խոսքը։ Սա Նիկոլ Փաշինյանի քարոշչական ֆանտազիաներն են, հասկանում եք։ Նիկոլ Փաշինյանը զբաղված է հայ հասարակությանը հրամցնելով ինչ որ ասենք գեղեցիկ ֆանտազիաներ։ Հիմա վաղը կարող է ասենք նույն հասարակությանը ասել, ասենք կուզեիք ապրել երկնագույն ամպիկների վրա։ Դա նույնն է, որ ասենք, դե հիմա մարդիկ էլ կարան ասել, իհարկե կուզենք ապրել երկնքում երկնագույն ամպիկների վրա։ Դե նույնն է, հիմա ասում են խաղաղության խաչմերուկում ենք ստարկում Հայաստանը։ Դու մի հատ կարողացի քո երկրի սահմանները, ապահովել։ Դու կարողացի Հայաստանի տարածք մտած ադրբեջանցիներին հանել այս Հայաստանի այն տարածքից, որը դու ինքն է, չէ՞, թափահարում այդ տրաֆարետը։ Այդ տրաֆարետի հատվածներ կան, որտեղ նստած են ադրբեջանցիները։ Այդտեղից հանի նոր հռչակի խաղաղության խաչմերուկ կամ մնացածը։ Հիմա գիտեք ոնց է, արևմտյան մի շարք երկրներում էլ հիմա ընտրական պրոցեսներ են, այդ ընտրական նույն ԱՄՆ-ում հիմա ընտրական պրոցես է։ Այդ ընտրական պրոցեսներում պետք է օգտագործել նաև, ասենք, տարբեր երկրներ, այդ թվում և Հայաստանը։ Նույն այդ հանրապետականների այցը Հայաստան, դա որոշակի առումով նաև քարոշչական բան ուներ, գործընթաց էր։ Մնացած, ասենք, Եվրոպայում ընտրություն են, Ֆրանսիայում, բոլորս տեսնում ենք, չէ՞, ոնց են այդ երկրները, ոնց ասեմ ձեզ, 100 հատ քարոշչական կամ 1000 հատ քարոշչական ֆրիկ ունեն, մի հատ մասնիկն էլ Հայաստանն է։ Հիմա հայ ժողովուրդը դրա մեջ, ինչ որ ասենք, գլոբալ իր համար փրկության օղակ է տեսնում, չհասկանալով, որ ինքը ընդամենը այդ գետերությունների համար մնացավ, ոնց որ ասենք, տեղական պապուասներ, որոնց պարացնում են և օգտագործում են իրանց քարոշչական նպատակով այդ մեծ զյաջաները։ Դե գիտեք ոնց է, դե այն որ արևմտյան որոշակի հովանավորների դիրքերը, այսպես ասած, Նիկոլի որոշ հովանավորների դիրքերը իրենց երկրներում այսպես թուլացել են, դա փաստ է։ Դե գիտեք ոնց է, Հավիտյան իշխանություն չկա,
Պարզ է, որ ընդ որում մենակ Հայաստանի չէ, այդ նույն մարդիկ Ուկրաինայի հետ կապված էլ ստանձնել էին բազմաթիվ պարտավորություններ եւ այսօր նույն ուկրաինացիների մոտ էլ ինչ որ այսպես ասած մտորումներա թե բա ինչ են անելու գիտեք ես չեմ բացառում որ Նիկոլի վերջերս պրոռուսական ռևերսները որոշակի առումով պայմանավորված էին նաև սրանով ուրեմն հենց որ ինքը հայտարարեց որ նայեք դեռ շուտ է հանրակրկ անցկացնել Եվրոմիության հետ կապված դրանից հետո վերջի օրերին մենք նկատում ենք, որ հակառուսական ինչ-որ հիստերիկ հայտարարություն ինքն ու իր թիմը չեն իրականացնում։ Ես չեմ բացառում, որ դա պայմանավորված է նրա հենց սրանով, որ Նիկոլ Փաշինյանը մոտ կան մտորումներ, որ արևմտյան այն պաշտոնյաները, ում հետ ինքը գոնե մեկ-մեկ կարողանում էր խոսալ, վաղը չեն լինելու։ Եվ ում հույսին է ինքը մնալու, ում հետ է փորձելու խոսա, լավագույն դեպքում Իլխան Ալիևի հետ։ Դե նայեք Նիկոլ Փաշինյանը ինչ էլ հայտարարի, իր մոտ միշտ կան այդ ոնց ասեմ ձեզ, քաղաքական վախեր։ Դրանով է պայմանավորված, որ ինքը վերջնական կտրուկ քայլեր այդպես էլ չի անում։ Ուղղակի այս ամենի արդյունքում տուժում է Հայաստանը։ Նայեք, դու Ռուսաստանի առումով անում ես հայտարարություններ, բայց չես անում կտրուկ քայլեր։ Դու ռուսների համար, բայց դառնում ես, այսպես ասած, ոչ ցանկալի գործընկեր։ Դե քոյս չեն խոսում քո հետ, երբ պետք է զոհաբերում են Հայաստանի շահերը եւ այլն։ Արևմուտքում ինքը այդպես էլ, այսպես ասած, կիսատ պրատ է գնում արևմուտք։ Դրա համար շատ կոպիտ ասած, թողնենք մի կողմ կտային թե չեն տա, բայց արևմուտքի չի էլ կարողանում որևէ բան փոկել։ Հասկանում եք, այս իր կիսատ պրատ թրջկոտելը բերում է նրան, որ Հայաստանը ուղղակի դարձել է, այսպես ասած, գնդակ, որով այդ տերությունները մեկը մյուսին պաս են տալիս այս երկիրը։ Ու դա լինում է Հայաստանի շահերի հաշվին։ Օրինակ նույն Ադրբեջանը կարողանում է այնպես մանևրել արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, որ ամեն տեղից մի բան փոկում է։ Իսկ Նիկոլի վարած քաղաքականության արդյունքում եւ արևմուտքը եւ Ռուսաստանը Հայաստանից ամեն անգամ մի բան Հայաստանից են փոկում։ Ալիևը փոկում է նրանցից, նրանք փոկում են Հայաստանից։ Եվ սա Նիկոլի վարած այդ կիսատ պրատ քաղաքականության արդյունքն է։ Օրինակ նայեք, ես չեմ ասում այդ քաղաքականությունը ճիշտ է, ապրիորի օրինակ ուղղակի օրինակ եմ բերում։ Օրինակ Վրաստանում Սահակաշվիլին վարում էր կոնկրետ հակառուսական քաղաքականություն, որի արդյունքում արևմուտքից գոնե միլիարդներ էր ստանում։ Հասկանում եք, Նիկոլը վարում է, այսպես ասած, կիսատ պրատ հակառուսական քաղաքականություն, դրա համար արևմուտքից, ասենք, մի քանի տարվա համար իրանք Եվրոպան եւ ԱՄՆ-ն խոստացան 260 միլիոնի կարգի գումար, այսինքն չնչին ինչ որ գումար։ Ու այն պարագայում, հենց որ իրականության մեջ Նիկոլը ուրեմն արևմուտքի հորդորով հրաժարվեց Արցախից, զոհաբերեց Արցախը, փակեց այդ արծը եւ իրականացրեց բազմաթիվ, ասենք, քայլեր, որոնք ուղղված են ռուսների դեմ, մասնավորապես նոեմբերի 9-ի 10-ի փաստաթղթի, այսպես ասած, փաստաթղթի փոշիացման փորձը։ Չնայած նա արձագանքեց Զապարվան, Զատունինը, բայց եւս հայտարարությունը ի՞նչ նպատակ ունի դա։
Դե այդ երիտասարդը, գիտեք ոնց է, ինքան անհայտ է, թե որ Հայաստանի շահը, այն որ ինքը չի ներկայացում Հայաստանի շահերը, դա փաստ է։ Տարիներ անց հենց որ կլինի իշխանապողություն եւ պաշտոնական քննություն, պարզ կլինի, թե որ երկինն է ինքը ներկայ, որ երկինն է ներկայացնում, եւ ըստ դրա պարզ կլինի այս հայտարարությունների նաեւ բուն պատճառները։ Նիկոլ Փաշինյանը Իրան օգտագործում է որպես հակառուսական, այսպես դրոշակ, նայեք, ինքը իր թիմում մի քանի հոգու օգտագործում է որպես ֆանատիկ հակառուսական դրոշակ, Դե վերջի շրջանում դա նաև դարավ Ալեն Սիմոնյանը, որով իր այսպես հավանաբար հարսի ազատության գինն էր դա։ Ուրեմն այս դրոշակների Նիկոլ Փաշինյանը օգտագործում է հավանաբար այն նպատակով, որ ռուսների հետ ունենա առևտրի, այսպես ասած, ինչ որ գոնե չնչին հենք, այսինքն հենց որ ռուսների հետ մտնի ինչ որ առևտրի մեջ, սրանց ուղղակի, այսպես ասած, կգցի աղբամանը։ Դե նայեք, պարզ է, որ Ալեն Սիմոնյանը առանց Նիկոլ Փաշինյանի ի սկզբանե տարություն չէր անի։ Այստեղ է երևում նաև այդ իմ ասածը, որ Նիկոլ Փաշինյանը այս մարդկանց օգտագործում է ընդամենը որպես, ոնց ասեմ ձեզ, ամենակեղտոտ գործիքը, և վերջում էլ որևէ խնդիր չունենա ձերբազատվել իրանցից։ Այսինքն մի առումով ինքը ստիպեց Ալեն Սիմոնյանին նման հայտարություն հանդես գալ, իսկ հետո հրաժարվելով այդ դրանից, փորձում է Մոսկվայի աչքում ինչ որ ասենք միավորներ ավակել։ Էժանակին, այսպես ասած, պարզագույն քաղաքականություն։ Հանրակրվեի մասով այս պահին ինքը այս հրաժարվեց դրանից, նորից եմ ասում, փորձելով Ռուսաստանի Մոսկվայի աչքում միավորներ հավաքել։ Թե չէ, գիտեք ոնց է, ցանկացած երեխայի համար էլ ի սկզբանե պարզ էր, որ ինչ քանի հատ հանրակրվե ուզում ես անցկացրու, եթե քեզ այնտեղ չեն սպասում, ինչի մասին է խոսքը։ Ուզում ես անհրաժեշտ անցկացրամ, ասենք, չգիտեմ, ասենք Հայաստանը հրճակի ծովիցով, եթե փաստացի դա չկա, ինչի մասին է խոսքը։ Հայտնի մի հատ ասիական ասացված կա, ինչքան ասում ես, ուզում ես գորա շաքար բերանիդ մեջ քաղցր չի լինի։ Հիմա նույն ձևով, եթե քեզ Եվրոպայում չեն սպասում, ինչքան ուզում ես Եվրոմիության հետ կապված հանրակրվե անցկացրա, ու մանկապարտեզ չի, ընդամենը Եվրոպացիների մոտ դու քմծիծաղ ես առաջացում։ Դա մոտավորապես նույնն է, եթե ասենք հիմա Սոմալիում անցկացնեն հանրակրվե, ասեն մենք Եվրոպային ենք միանալու։ Դե մոտամ, դե չէ, գիտեք ոնց է, երկրի խնդիր չկա, իրանց մոտ չկա այդ սա։ Նայեք, Վրաստանը քանի 10 տարուց ավել փորձում էր և ՆԱՏՕ-ին միանալ, և Եվրոմիությանը, ոչ այնտեղ ընդունեցին, ոչ այնտեղ, հասկանում եք։ Չէ, նայեք, սա խնդիր, նայեք, եթե Եվրոպայում պետք լինի, որ Հայաստանը կամ այլ երկիր միանան, իրանք դա 3 ամսում կկազմակերպեն։ Իրանց դա ուղղակի պետք չի, դա ոնց ասեմ ձեզ, իրանց համար այս տարածաշրջանները, ես ու տարածաշրջանի բնակիչները ես մի քանի անգամ բացատրել եմ, դա ոնց որ հեռավոր ինչ-որ պապուասներ լինեն, որտեղ իրանք գնում են, զբաղվում են, ելույթներ են ունենում, շոյում են գլուխները, բայց ռեալ ինչ-որ ռեալ ցանկություն, կոպիտ ասած այդ ռուսերեն բարկա, չէ, նախլեբնիկ, այսպես հաց պոկող էլի, հաց պոկողներին ընդունել իրան շակել, ցանկություն չկա։